սոցիալական ցանցերում ինձ մեկնաբանություններ մեր են գրում տղամարդիկ ավելի հաճախ, որ ինչպես է քննիչը կամ դատավորը տարբերակելու սիրահետելը եւ հետամտելը։ Ես կարծում եմ տարբերությունը շատ հստակ է, բայց ուզում հասկանալ արդյոք նման հմտություններ ունեն մեր քննիչները։ Շատ լավ։ Դե փորձը ցույց է տալիս, որ բավականին ակտիվ հենց այդ բռնության զոհերը ըստ էության իրենք են բարձրաձայնում։ Իրենք են բարձրաձայնում, նաև օրենսդրական կարգավորումներն այնպիսին են, դուք գիտեք, որ այս դեպքերը մասնավոր մեղադրանքի հետ կապված քրեական վարույթներից տարանջատվել են եւ անկախ քրեական հայց ներկայացնելուց դատախազը հայց քրեական վարույթ հանձնարարում է քրեական վարույթ նախաձեռնում եւ նման դեպքերը շատ են, այսինքն այս առումով կարծում եմ նաև մենք բավականին դեպքեր ունենք, երբ որ տուժող մեր խնդիրը հետեւյալն է, մենք որպեսզի առավելագույնս քրեական վարույթի նախաձեռնման պահից սկսած տուժողի շահերի պաշտպանության, անվտանգության միջոցներով եւ այլն, որպեսզի այս տուժողը բռնության զոհը ավելի անկաշկանդ լինի եւ չտրվի այլ ճնշումներին, որպեսզի հնարավոր անօրինական ազդեցությունը այս անձի նկատմամբ մենք չեզոքացնենք։ Մեր խնդիրը սա է։ Իսկ ինչ վերաբերվում է քրեական վարույթներին առանձին հիմքերով ունենք վարույթներ, որոնք որ արդարացնող հիմքով են, այսինքն որոնք որ ըստ էության հանգել են այդ հետևության, որ հանցակազմ չկա կամ չգիտեմ արարք չկա, մենք համապատասխան միջնորդություն ենք ներկայացրել եւ դատախազի կողմից հաստատվել է, կարծում եմ այս առումով նաեւ ես վիճակագրություն չեմ ներկայացրել, թե ինչ որոշումների դեմ օրինակ տուժողները համաձայն չեն եղել եւ որոնք են այդ որոշումների, որքան որոշումների դեմ են բողոքներ ներկայացել վերադասության կարգով կամ դատական կարգով, առանձին վիճակագրություն չունեմ, բայց համոզված եմ, որ նաեւ որոշումներ կարող են արկա լինել, որոնք որոշտեյության դատական կարգով բողոքարկվել են, այս վիճակագրությամբ չեմ տիրապետում։ Այսքանը ինչ վերաբերում է այս նոր հետամտման հետ կապված, մեր քննիչները ըստ էության ունենք դորանշանակ քննիչներ, ունենք նաև փորձառու քննիչներ, մենք հիմնականում գործերը բաշխում ենք ըստ համապատասխան փորձառության եւ երբ որ ղեկավարը որոշակի քրեական վարույթը մակագրում է կոնկրետ օրինակ որոշակի քննիչին, անպայման հաշվի է առնում քննիչի մասնագիտական հմտությունները եւ կարողությունները նաեւ կոնկրետ հանցատեսակի առումով։ Մենք փորձում ենք քննիչներին մասնագիտացնենք ըստ հանցատեսակների, ըստ բնագավառների։ Շնորհակալություն։